Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ողջունել ձեզ։ Նախ, մինչև ելույթը սկսել, ուզում եմ բոլորս մեկ րոպե լռությամբ հարգենք մեր զոհվածների հիշատակը։ Շնորհակալություն։ Ի դեպ, այսօրվա ուղերձի հետ կապված տարբեր խոսակցություններ կան, որ իբր մենք պետական կառավարման համակարգ, չգիտեմ, գյուղերում պարտադրել ենք, նշեմ, որ որևէ պարտադրանք չի եղել, որևէ մեկին չեք չենք բաժանել, որևէ մեկին մենք չենք խնդրել, այլ ընդամենը տեղեկացրել ենք դա։ Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ։ Նախ կուզեի ընդգծել, որ երկար ժամանակ իմ հանրային լռությունը չհաշված տարբեր կոլեկտիվներում փակ հանդիպումները պայմանավորված էր Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող նախընտրական գործընթացներով, քանի որ հատկապես պատերազմի մասին իմ յուրաքանչյուր խոսք շարտվում էր Հայաստանի Հանրապետության ներքաղաքական լարված պայմաններում։ Ասելիքը շատ է, սակայն հիմա կկենտրոնանամ հիմնական հարցերի վրա, իսկ մնացած հարցերին տարբեր ձևաչափերով հանրայնորեն կանդրադառնամ առաջիկա ժամանակահատվածում։ Հարց ու պատասխան ձևաչափով հակիրճ անդրադառնամ սկզբից պատերազմին առնչվող հարցերին։ Ինչու պատրաստ չէինք պատերազմին։ Այդ ժամանակ, չնայած զինված ուժերին առնչվող իմ իրական գործառույթների ու լծակների խիստ սահմանափակությանը, հասցրել էի որոշակի աջակցություն ցուցաբերել պաշտպանության բանակին ու հանդես գալ ռազմավարական ամրություններ կառուցելու նախաձեռնությամբ, ամրություններ, որոնք պետք էին մեր բանակին։ Պաշտպանության բանակի հրամանատարության կողմից ինձ ուղված աջակցության որևէ հայտ անպատասխան չեմ թողել։ Իսկ մնացածը պետք է պարզաբանեն Հայաստանի ու Արցախի ներկա ու նախկին ռազմաքաղաքական բոլոր ղեկավարները, քատին որ պատերազմին պատրաստվելը տարիների ու տասնամյակների գործ է, ոչ թե օրերի կամ ամիսների։ Ես ուզում եմ երկու օրինակ բերել, ժողովուրդ։ Հուլիսի 18-ին եղել եմ Գյամիշի բարձունքում, Գոմաշարի բարձունքում։ Գիշերել եմ այնտեղ, տեսել եմ ինչ վիճակում է գտնվում ամրությունները, դրան կարող եմ վկայել իմ Facebook-յան էջս, այդ բարձունքը պաշտպանող մեր հրամանատարներն ու զինվորները։ Հարցերիս պատասխանը չեմ ստացել, ինչպես պետք է պաշտպանվեին, որևէտև եթե այդ վիճակում հարձակվեին, այդ դիրքում որևէ մեկը չէր կարող գոնե մի ժամ մարտական գործողություն իրականացնել։ Մի քանի ժամվա մեջ հազարականները տվել եմ եւ օրերի ընթացքում այդ բարձունքը այնպիսի ամրություն է ստացել, որ այսօր այդ բարձունքը պաշտպանող եւ պատերազմի ժամանակ պաշտպանողները բոլորը անխտիր մեկնաբանում են, որ առանց այդ ամրության հնարավոր չէ պաշտպանվել։ Երկրորդը, առաջնագծում արդեն 17 հատ բարձունք, որը կոչում էինք ամրություններ, պաշտպանական բարձունքներ, ամրոցներ, սկսել ենք իրականացնել առանց Հայաստանի Հանրապետության ֆինանսավորման, որտեղ նրանք էին ֆինանսավորում, եւ ամբողջ առաջնագծով մենք պետք է 100 հատ կառուցեինք։ 17 հատում սկսված էր աշխատանք, բայց ընդամենը մի հատ Մարտունու առջև գտնվող դիրքի 517 դիրքն էինք հազիվ կահավորել, եւ ընդամենը 50-60%-ով, եւ այդ դուր բարձունքում որևէ վիրավոր զոհ չենք ունեցել, կամ եթե ունեցել ենք թեթև ու կարողացել են պաշտպանել։ Ես չեմ ասում, որ առաջնագծում աշխատանք չէր կատարվել, տասնամյակներ կատարվել էր, բայց իմ կարծիքով անելիքներ շատ ունեինք, որը չեմ հասցրել 4 ամսվա մեջ։ Ինչու նախորդ լրացուցիչ ժենք չեն առել, այդ հարցը տալիս են։ Արցախի Հանրապետության կառավարությունը ոչ լիազորություն ունի զենք գնելու, ոչ որևէ երկիր պատրաստ է մեզ զենք վաճառելու, ոչ էլ Արցախը համապատասխան բյուջեինի սպառազինության համար։ Հետևաբար ես լիազորված չեմ այդ հարցերին պատասխանել մանրամասնորեն,
բոլորի համար գաղտնիք չի, որ պաշտպանության բանակը չեր ենթարկում Արցախի նախագահին։ Ինչու նախորոք այդ ամենը չի կատարվել, կպարզաբանենք հետո։ Ինչու ենք պարտվել պատերազմում։ Նախ պետք է ընդունել պարտության և օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառները։ Օբյեկտիվ պատճառն այն է, որ մեր դեմ պատերազմը վարում էր ոչ միայն Ադրբեջանի բանակը, այլ նաև շատ ավելի հզոր թուրքական բանակը։ Իսկ սուբյեկտիվ պատճառները պայմանավորված են նախապատերազմյան ու պատերազմյան ժամանակաշրջանի տարբեր ռազմական, քաղաքական ու կառավարման բացթողումներով ու սխալներով։ Ինչպես նշեցի, պատերազմին պատրաստվելը տասնամյակների գործ է։ Եվ այստեղ բոլոր ժամանակների ռազմաքաղաքական ղեկավարները պետք է պարզաբանումներ տան, բնականաբար առաջնահորդելով պատերազմի ժամանակ գործող ղեկավարները։ Սակայն կուզեի բոլոր հստակորեն գիտակցեն, որ Արցախի քաղաքական ղեկավարությունը, ներառյալ Արցախի նախագահը որևէ, նշել եմ, կառավարման գործառույթ չուներ պաշտպանության բանակի նկատմամբ, և պատերազմի ընթացքում ես հրամանատարությանը միայն խորհուրդներ տալու հնարավորություն ունեի։ Կրկնում է, միայն խորհուրդներ տալու։ Ուստի յուրաքանչյուր քաղաքական ու իրավական պատասխանատվությունը պետք է լինի, և իրական լիազորությունները համապատասխանեն դրան։ Իրավապահ մարմինները Արցախում և Հայաստանում տարբեր քրեական գործերի շրջանակներում արդեն նյութեր են հավաքել։ Ես նույնպես ցուցմունք եմ տվել 8 ժամ։ Եվ եթե որևէ մեկը հանցավոր արարք է կատարել, պատրաստ եմ, պետք է պատասխան տա, և ես պատրաստ եմ ընդունել իմ սխալներն ու պատասխանատվությունները։ Միանշանակորեն կարծում եմ, որ օբյեկտիվ քննությամբ ապացուցված բոլոր մեղավորները պետք է օրենքի ոչ խստության պատասխանատվության ենթարկվեն, և Արցախում, և Հայաստանի Հանրապետությունում, ով ուզում ա լինի Արցախի նախագահից ՊԲ հրամանատար, ՀՀ վարչապետից գլխավոր շտաբի պետ և մնացած հրամանատարները։ Ես պատրաստ եմ իմ լիազորությունների շրջաններում աջակցել այդ գործընթացներին։ Իսկ օբյեկտիվ ու սուբյեկտիվ սխալների ազդեցությունը պատերազմի հետևանքների վրա պետք է գնահատեն համապատասխան մասնագետները։ Ինչու պատերազմը ավելի շուտ չի դադարել։ Նախ Ադրբեջանի և Թուրքիայի կողմից ագրեսիվ դիրքորոշումը տապալել է 3 գերտերությունների ղեկավարների միջնորդությամբ կայացած հրադադարի 3 պայմանավորվածությունները։ Իսկ ինչ վերաբերում է հայկական կողմից ադրբեջանական պահանջներն ընդունելու միջոցով պատերազմը դադարեցնելու տարբերակներին, ապա դրա մասին քանդիցս պարզաբանումներ ու հայտարություններ են եղել ներքաղաքական արտաքին քաղաքական գործընթացներում ընդգրկված տարբեր գործիչների կողմից։ Այնուամենայնիվ կուզեի ընդգծել, որ պատերազմի ընթացքում և քանիցս հստակորեն կողմ եմ արտահայտել պատերազմի դադարեցմանը։ Ավելին, մի քանի անգամ դա կատարել եմ հրապարակայնորեն։ Օրինակ, արդեն հրապարակվել է հոկտեմբերի 19-ին իմ նամակն ուղված Հայաստանի Հանրապետության վարչապետին, որտեղ պարզորեն խնդրում եմ դադարեցնել պատերազմը և իմ համաձայնությունն եմ տվել փողզիչումներին։ Օրեր անց հրապարակել էի նաև Ռուսաստանի նախագահին ուղված նամակս, խնդրելով աջակցել ու դադարեցնել պատերազմը, էլ չեմ ասում, թե ոչ հրապարակայնորեն որքան հորդորներ ու պահանջներ են եղել իմ կողմից։ Ինչու հենց նոյեմբերի 9-ին է պատերազմը դադարել և հենց այդ պայմաններով։ Այս հարցի պատասխանն արդեն քանիցս հրապարակավ տվել եմ, սակայն նորից կրկնում եմ, որ այդ իրավիճակում, երբ Շուշին ընկել էր, երբ Ստեփանակերտն ու բազմաթիվ այլ բնակավայրեր ու հազարավոր զինծառայողներ իրական վտանգի տակ էին, ես պարզապես պահանջել և խնդրել եմ ՀՀ վարչապետից ժամ առաջ կանգնեցնել պատերազմը և փրկել Արցախի մնացած մասը։ Ինձ համար կարևոր չէին բանակության մանրամասները, քանի որ ամեն ժամ նշանակում էր նորանոր մարդկային ու տարածքային կորուստներ ընդհուպ Արցախի վերջնական կորուստը։ Ինչ օրակարգ ունենք հիմա։ Ի դեպ, նոյեմբերի 9-ի հետ կապված, բազմիցս նշել եմ, ասում են, ոտով եկել են Շուշի, առանց պատերազմի գրավել են Հադրութը, ժողովրդվել ենք հարյուրավոր, հազարավոր զոհեր հենց այդ դիրքերում, մի քանի միայն ազգային հերոսի կոչման են արժանացել քարին տակում պաշտպանող մեր զինվորները, մեր սպաները։ Ես խնդրում եմ, մենք հարգենք նրանց
հերոսական պայքարը։ Ես խնդրում եմ, որ որևէ զինվորի հրամանատարի կատարածը չնսեմացնենք, կասկածի տակ չդնենք։ Ինչ օրակարգ ունենք հիմա։ Անվտանգությունը գլխավոր առաջնահերթություն է։ Ինչը տեսանելի էր հետպատերազմային այս ամիսների ընթացքում։ Ռուս խաղաղապահների եւ Արցախի պաշտպանության բանակի զինծառայողների ջանքերով հաջողվել է ապահովել որոշակի կայուն անվտանգ միջավայր, ինչի շնորհիվ արցախցիների հիմնական մասը վերադարձել է հայրենիք։ Երկարաժամկետ անվտանգության երաշխավորման մասով մեր հստակ դիրքորոշումն է, որ ռուս խաղաղապահները պետք է անհրաժեշտ երկար ժամանակով մնան Արցախում եւ ապահովեն մեր անվտանգությունը։ Մենք նաև ջանքեր են գործադրում մեր սեփական զինված ուժերի բարեփոխման ու ամրապնդման ուղղությամբ, հաշվի առնելով որոշ նրբություններ ու ռիսկեր, չէի ցանկանա մանրամասն անդրադառնալ անվտանգային լուծումներին ու ծրագրերին։ Արտաքին քաղաքական օրակարգ։ Արդեն քանիցս հայտարել եմ, Արցախի Հանրապետությունը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, դա պարզապես բացառվում է։ Բացի դրանից մենք շարունակում ենք մեր պայքարը Արցախի անկախության միջազգային ճանաչման ուղղությամբ, իսկ մեր բռնազավթված տարածքների դեօկուպացիան ու տեղահանված անձանց վերադարձ իրենց տներ ևս կարևորագույն քաղաքական առաջնահերթություններ են։ Ներքին կարգի ու կանոն։ Հասկանալով հետպատերազմյան տրամադրություններով պայմանավորված որոշակի դրսևորումներ, այնուամենայնիվ մեզ համար խիստ անընդունելի են ներքին կարգ ու կանոնը խաթարող հատկապես դիտավորյալ առարկները։ Մենք պետք է գիտակցենք, որ հոգեբանական ու ֆիզիկական անվտանգությունը պայմանավորված են նաև կարգապահությամբ։ Հանձնարել են պետական մարմիներին հետևողական ու խիստ կերպով ապահովել հանրապետության կարգ ու կանոնը, չհանդուրժել հատկապես դիտավորյալ խախտումները։ Ի դեպ, կան բողոքի բազմաթիվ օբյեկտիվ բողոքներ կապված պատերազմից խուսափած, պատերազմին չմասնակցած մարդկանց արտոնություններ կամ բարձր պաշտոններ տրամադրելու հետ կապված։ Ես այստեղ բաց եմ քննարկման, բաց եմ եւ պատրաստ եմ քննարկել այդ ամենը բոլորի հետ։ Հումանիտար վերականգնում ու սոցիալ-տնտեսական զարգացում, տեղահանվածների խնդիրների կարգավորում, բնակարանային հարցերի, գերիների վերադարձ ու անհայտ կորածների որոնում, զովածների, հարազատների ու վիրավորների հանդեպ շարունակական ուշադրություն։ Նշեմ, որ մենք պետք է ապահովենք 3 տարում բոլոր տեղահանվածներին, բոլոր զինծառայողներին, պահեստազորի սպաներին բնակարաններով, իհարկե ոչ թե 3 տարի հետո այլ ընթացքում։ Մենք պետք է 5 տարում ապահովենք բոլոր արցախցիներին անխտիր, որոնք ունեն տան խնդիր, յուրաքանչյուր ընտանիք առանձին բնակարան ծրագիրը պետք է աշխատի անկախ ֆինանսական հնարավորություններից։ Ամեն ընտանիք պետք է ունենա առանձին տուն, ամեն մի ընտանիք, սա լինելու է մեր գլխավոր սոցիալական ծրագիրը։ Ներքաղաքական իրավիճակ։ Պետական կառավարման համակարգում որոշ բարեփոխումներ են իրականացրել, մի մասն են ընթացքում են եւ ծրագրավորվում։ Ինչ վերաբերվում է իմ հրաժարականի հայտնի պահանջին, ինչպես հայտարարել եմ դեկտեմբերի 16-ի իմ ուղերձում, պատրաստ եմ հրաժարական տալ առաջին իսկ հնարավորության դեպքում, երբ Հանրապետությունը ներքին ու արտաքին պայմանների ու սահմանադրական կարգառումների առումով պատրաստ լինի պատշաճորեն ու արժանապատվորեն հաղթահարել նախագահական ու խորհրդարական ընտրությունների ծանր դժվարությունները։ Առաջին իսկ հնարավորության պահին վայրեմ դնելու նախագահական լիազորություններս և ողջամիտ ժամկետում Արցախում կազմակերպելու են արտահերթ համապետական ընտրություններ, որի ժամանակ ես չեմ առաջադրվելու և դուրս եմ գալու քաղաքականությունից։ Թեև կարծում եմ, որ վերջին օրերի հանրային բողոքի դրսևորումները խիստ հուզական էին ու պայմանավորված էին գլխավորապես արհեստական հանգամանքներով, ազդեցություն կրելով նաև ՀՀ ընտրական գործընթացներից, թեև գիտակցում եմ նաև այս ժմոթում կախված բազմաթիվ մարտահրավերները, թեև այս թեմայով ցավոք շարկումները խիստ ընդգծված են, թեև շարկվող հանրային պահանջի օբյեկտիվ չափան ու գնահատման արդյունքներ չկան, այնուամենայնիվ ես պատրաստում եմ առաջկա օրերին հրավիրել քաղաքական ու հանրային կոնսուլտացիաներ այն հարցերի շուրջ, թե արդյոք Արցախի Հանրապետությունը
պատրաստ է պատշաճորեն ու արժանապատվորեն հաղթահարել նախագահական ու խորհրդական ընտրությունների ծանր դժվարությունները։ Եթե դրանց եզրահանգումը դրական լինի, ապա օր առաջ կատարելու եմ իմ հայտնի խոստումը։ Հիմարություն կլինի կարծեր, թե աճույքով եմ ստանում ներկա իրավիճակից, թե ես որևէ անձնական շահգրգռվածություն ունեմ շարունակել պաշտոնավարումս, թե կարճաց եմ աթոռից, ամենևին ոչ։ Ես պարզապես ինձ պատասխանատու եմ զգում մեր ժողովրդի ու հաջորդ սերունդների առջև, այնքան պատասխանատու, որ հանկարծ իմ հուզական ու անհեռատես փախուստով չկործանեմ մեր պետականությունը, որը հանկարծ իմ ժողովրդի ներառյալ հրաժարականս պահանջող անձիկ չմնան պետականության փլատակների տակ։ Ես փախչող տեսակ չեմ եւ մեր նահատակներու ու պայծառ գալիք սերուտների արչե պատրաստված եմ զգում ալեկոծված սովում նավը չթողնել առանց նավապետի։ Իդեպ, փախուստի մասին, դավաճանության մասին, Ղարաբաղում մնալու չմնալու մարտի մասին, այս շենքի հրետանակոծության չհրետանակոծության մասին, 44 օրվա օրման մեջ 38 հատ այց ունեմ առաջնագծի ամենածանր կետերը։ Եվ ովքեր եղել են առաջնագծում, շատերը գիտեն դրա մասին։ Քարվաճառից եղնիկներից մինչև Ջաբրային, առաջնագծի բոլոր ուղություններում ամենտեղ եղել եմ։ Եվ մարդ, որը մտածում է իր կյանքի մասին, երբ որ հրետանակոծվում էր կամ անօթաչու սարքերից ամեն մի շարժվող, չշարժվող, երևացող հարվածի տակ էր 44 օրվա մեջ 38 այցելություն, որում մի մասն եք տեղյակ։ Չեմ ուզում անդրադառնալ դրան, շենքը չեն կրակել ասում է, շենքում եղել են, որ կրակեն։ Իհարկե ես խոնարհվում եմ մեր տեղահանված հայրենակիցների, մեր զովածների և մեր բոլոր մնացածների առջև, որովհետև ունեմ հաստ շատ խնդիրներ, կլուծենք ընթացքում։ Երեք տեղի ունեցել հավաք իմ հրաժարականի պահանջով, այսօր էլ այդ հավաքը կազմակերպվում է։ Անկախ հավաքի մասնակիցների քանակից, կազմից, քաղաքական հայացքներից ու դրդապատճառներից, նրանք բոլորը մեր եղբայրներ, քույրերն են, բոլոր Արցախի հանրապետության քաղաքացիներն են, և ես հավասարապես պատասխանատու եմ բոլորի համար ու բոլորի առջև։ Կան նաև հացադուլավոր անձինք այս հրապարակում, որոնց առողջություն եմ մաղթում։ Իրենք ազատ են իրենց իրավունքներն ու ազատությունները իրացնելու հարցում, ես էլ պատրաստ եմ բոլորի հետ երկխոսության։ Միակ ակնկալիքս օրինապահությունն ու փոխմբռնումն է Արցախի փրկության ու զարգացման նպատակների շուրջ։ Այդ համատեքստում խնդրում եմ այս հանրավակից հետո այստեղ թողնել նաև կազմակերպիչներին ձայնային սարքավորումները, որպեսզի հաջորդ հանրավակի համար մեր քույրերն ու եղբայրները կարողանան դրանք օգտագործել, որը ինչքան գիտեմ խնդիր ունեն։ Թող արտահայտեն իրենց կարծիքը։ Պատրաստ եմ լսել և հրապարակայնորեն, և առանձին։ Պատրաստ եմ լսել նրանց, ովքեր այստեղ տարբեր վանկարկումներ են անում, պատասխանել բոլոր հարցերին, և հրապարակայնորեն, և առանձին։ Հայաստանի Հանրապետության հետ հարաբերություններ, քանի որ հատկապես վերջին օրերին հանիրավի ու մանիպուլյացիոն կերպով շարկում են Արցախի և Հայաստանի Հանրապետությունների իշխանությունների միջև հարաբերությունները, կուզեի մի քանի ընդգծում կատարել։ Նախ կուզեի ընդգծել, որ Արցախի ու Հայաստանի Հանրապետությունների իշխանությունները և հենց առաջին դեպքերը պարզապես պարտավոր են իրար հետ նորմալ հարաբերություններ պահպանել, անկախ այն հանգամանքից, թե ովքեր ու ինչ ուժեր են իշխանության։ Ինչպես եք պատկերացնում, առանց Հայաստանի Հանրապետության հետ համագործակցության, ներդաշնակ աշխատանքի, լուծել ավելի քան 35,000 քաղաքացու սոցիալ-կենցաղային խնդիրները, ժողովուրդ, մենք նման խնդիրների պատճառով Մարտակերտի և Շահումյանի տասնյակ հազար մեր հայրենակիցներին զրկել ենք մեր երկրում ապրելու հնարավորությունից։
Ո՞ր են մեր շահումյանցիները, ո՞տև դեռ չեն կաղնել։ 10,000 մարտակերտցիները այսօր ամեն մի օր նշանակություն ունի, ամեն մի ժամ։ Դրա համար մենք պետք է ներդաշնակ աշխատենք անկախ քաղաքական իր process-ներից։ Նշեցի, որ պատմությունը արդեն ցույց է տվել, թե ինչ հետևանքներ կարող են լինել այդ մակարդակի երկպառակտության դեպքում։ Էլ չեմ ասում Հայաստանի Հանրապետությունը ինչ առազգային դերակատարություն ունի հետ պատերազմյան Արցախի սոցիալ-տնտեսական վերակազմման ու զարգացման գործում, բյուջետային եկամուտների ապահովումից մինչև բնակարանային ու սոցիալական աջակցության ծրագրեր։ Երկրորդ ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, լիովին սխալ է մեկնաբանել իմ այցը քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակ։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ եղել եմ ոչ միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակում, այլ հանդիպումներ եմ ունեցել Գագիկ Ծառուկյանի, Հրանտ Բագրատյանի, Արամ Սարգսյանի, Էդմոն Մարուկյանի, Սամվել Բաբայանի եւ այլոց հետ։ Ընդ որում ես պահպանել եմ չեզոքությունը եւ միայն քվեարկությունից հետո եմ հանդիպումներ ունեցել։ Պարզապես միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակում են լրագողներն ինձ հանդիպել։ Ինչ վերաբերում է երեկվայի մուղերձին ուղված վարչապետին, ապա այն պարզ հաջողություն մաղթել ենք Հայաստանի իշխող եւ ընդդիմադիր քաղաքական ուժերին։ Պետք չէ շարկել այսպիսի քայլերը, ավելին հորդորում եմ մեր ժողովրդին չտրվել նման սադրանքների ու մանիպուլյացիաների։ Երրորդ, ես քաջ գիտակցում եմ Արցախի նախագահը պարտավոր է պահպանել քաղաքական չեզոքությունը հանրությունների համատեքստում եւ ողջ նախընտրական փուլում հավատարիմ եմ մնացել այդ սկզբունքներին։ Ավելին, ընդունել եմ Արցախի Հանրապետության քաղաքացիների, այդ թվում պաշտոնյաների իրավունքը սատարել հայաստանյան այս կամ քաղաքական ուժերին։ Արցախը եղել է եւ պետք է մնա հայությունը միավորող գործոն, անկախ այն բանից, թե որքան բազմազան է համահայկական քաղաքական դաշտը եւ թե որ քաղաքական ուժն է մայր Հայաստանում եկել իշխանության։ Արցախի նախագահ այդ պարտավորության կրողն ու պահպանողն է։ Չորրորդ, այժմ ուզում եմ հրավիրել բոլոր Հայաստանի քաղաքական ուժերին այցելել Ղարաբաղ եւ պատրաստ եմ բոլորի հետ հանդիպումներ ունենալ եւ քննարկել Արցախի ապագան քաղաքական եւ սոցիալ-տնտեսական։ Վերջում կուզեի ներգություն այցել Արցախի ժողովրդից իմ կողմից թույլ տված սխալների ու բացթողումների համար։ Ինձ կարող են մեղադրել բազմաթիվ սխալների մեջ, սակայն ինձ համար խիստ ցավոտ է ու հանիրավի է դավաճանություն ու անգործնեության մեջ մեղադրելը։ Ես ունեմ կյանքի ու նախագահական երդում, որը չեմ կարող դրժել։ Նաև շնորհակալ եմ բոլորից, ովքեր պատերազմի ընթացքում անգամ ամենափոքր ներդրումն են ունեցել հայրենիքի պաշտպանության սուրբ գործում։ Շնորհակալ ենք, խոնարհում ենք նաև մեր բոլոր նահատակների ու նրանց հարազատների առջև։ Շնորհակալ եմ նաև այն բոլոր անձանց, ովքեր այս հետպատերազմյան իրավիճակում տեսանելի ու անտեսանելի ջանքեր ներդրեցին Արցախի անվտանգության ապահովման, սոցիալ-տնտեսական կյանքի վերակազմման հիմնախնդիրների լուսման գործում։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում Ռուսաստանի Դաշնության նախագահին, խաղապահ ուժերին, նրա ղեկավարի Մուրադովին, որոնք այսօր մեր անդորը պահում են։ Մենք դեռ երկար դժվար ճանապարհ ունենք անցնելու։ Իրար հետ միայն թե չկորցնենք ողջամիտությունն ու միասնականությունը։ Սիրելի հայրենակիցներ, ինձ ասում են ներգություն խնդրելու առումով։ Ես ամեն օր տասնյակ մարդկանցից ներգություն եմ խնդրում, զովածների, անհայտ կորածների, տեղահանվածների, որոնք հանդիպում եմ իմ գրասենյակում եւ որոնց հարցադրումներին չեմ կարողանում պատասխանել։ Եվ այսօր, հաշվի առնելով, որ այստեղ են գտնվում նաեւ մեր շատ զովածների հարազատներ, ուզում եմ, որ քայլեր կազմակերպենք դեպի եղբայրական գերեզմանոց, մեր հարգանքի տուրքը մատուցել մեր բոլոր զովածների հիշատակի առջև, բոլորս միասին շարժում ենք դեպի եղբայրական գերեզմանոց։